Baksanağınız zayını durumu haykoncu canı namazık. Anlalık sanayın ayı zırı tıhtı virayı nere uçsun namazık. Menak mı cüğeyin açık? Bata ama. Şuna akarçın Paun Arşakyan, Argeli Gortz'ın kerner yev Sireli Aşakyartner. Duk vıstahem der şat kılısık, Mart kanç, ովքեր որ սովորաբար սիրում են իրենց ձեռքերը տակացնել ուրիշների թափած արյան վրա։ Դուք վստահաբար շատ կլսեք մարդկանց, ովքեր քարկոծում են խաղաղությունը, բայց դրա հետ մեկտեղ հարստացել են բանակի հաշվին։ Դուք շատ կլսեք մարդկանց, ովքեր փաստաբաններն են իրենց շեֆերի, այն շեֆերի, ովքեր որ ծակ գրպաններով եկել են Երևան, բայց հիմա դոլարային միլիոնատեր ու միլիարդատեր են։ Դուք շատ կլսեք, տիկին կրպեյան, դատում ենք, եթե չեք նկատել, շատ ենք դատում, օրեկան 4-5 հայցադիմում ա գնում դատարան, ձեր դիմակիցների ապօրինի գույքի հետ կապված, ձեր դիմակիցների ապօրինի գույքի հետ կապված, պարոն Արծվիկ Մինասյանը էստեղ ա, պարոն Արծվիկ Մինասյան, խնդրում եմ նկարագրեք, դուք նախարար եք եղել, ձեր վարչապետն եղել ա Հովիկ Աբրահամյանը, ո՞նց կգնահատեք Հովիկ Աբրահամյանի տունը, ձեր ճաշակով, ա՞։ Սիրելի աշակերտներ, լրություն դահլիճում, լրություն դահլիճում, լրություն դահլիճում, ձեզ նախազ գուշացում, խնդրում եմ այլևս, ասեմ, կասեմ, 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 պարոն Նազարյան, կասեմ, մի վարկյան, պարոն Ալեքսյան, հարգը, խոսեցիք, վերջացրեցիք, ուրեմն ձեզ զրկում ենք այս նիստի ընթացքում ելույթի ձայնի իրավունքից։ Եվ խնդրում եմ տեղից այլևս չխոսել, հարգանք ունենալ թե երեխաների, թե խորհրդարանի, թե մեր ժողովրդի նկատմամբ։ Դրանք ուղակի խոսքերով չեն։ Դուք ոնց որ չեք ընկալում իմ ասածները, նորից եմ կրկնում։ Եթե ընկալում եք, խնդրում եմ լրություն ապահովել դահլիճում և լսել զեկուցողին, բան ունեք ասելու, գրանցվում եք, այդտեղ ձեր մոտ կոճակ կա, սեղմում եք, գրանցում եք, գալիս եք, խոսում եք, և խնդրում եմ, համբերատար լինել, ձեր օրինակով օրինակ ծառայել դες դպրոցականներին, ովքեր այսօր դահլիճում են, ձեզ էլ ա վերաբերում, տիկին Կրպեյան, ես ինչ որ ասում եմ, տիկին Կրպեյան, դուք նույնպես զրկվում եք այս նիստի ընթացքում ձայնի իրավունքից, և խնդրում եմ ձեզ, այլևս չշարունակել։ Հարգելի գործընկերներ, կարող ա նորից սկսեմ այլ սանկցիաներ կիրառել։ Ես չեմ դադարի, խնդրում եմ ձեզ, որպեսի ձեր խմբակցության ղեկավարներն էլ են այստեղ նստած, խնդրում եմ, որպեսի կարգի հրավիրեք և չանեք այսպիսի բան չանեք։ Դե իմացեք ինչի նրա իման վրա, որ տեղից խոսում եք և իմ նախազգուշացումներին չեք արձագանքում։ Այո, գրած ձեզ գրավոր կփոխանցենք, գրավոր կփոխանցենք, մի անհանգստացեք, ամեն ինչ օրենքի սահմաններում է։ Պարոն Ալեքսյանյան, ձեզ մեկ րոպե հրաշալից ժամանակ ենք տալիս, որպեսզի ավարտեք միտքը։ Շնորհակալություն, պարոն Նազարյան, ասում եք հիմա ո՞ւմ ա պատկանում այդ տունը, ինչքանով ես եմ տեղյակ, տեղյան պատկանում ա մի մարդու, ով երբեք քաղաքական պաշտոն չի զբաղեցրել, Հայաստանի Հանրապետության ոչ վարչապետ ա եղել, ոչ նախարար ա եղել, այդքան ինձ թվում ա հերիքը։ Եթե պատկանում ա կամ չի պատկանում, բայց ում հետ որ կապակցվում ա մամուլով, Հայաստանի Հանրապետության որևէ բարձր պաշտոն չի զբաղեցրել այդ մարդը, այլ բան չգիտեմ, չեմ կարող պնդել, այդքանը ինձ համար հերիքը։ Բայց վերադառնալով բուն հարցին, սիրելի աշակերտներ, ձեզ ասում են, որ իրենք արժանապատիվ խաղաղության կողմնակիցներ են, այդ արժանապատիվ խաղաղության կողմնակիցները միշտ իմացեք, որ այստեղ այդպես խոսացել են ու գնացել են դրսում, օրինակ, նույն ընդհանուր պետության գաղափարով խոստացել են, բանակցել են, որ Արցախի քաղաքացիները պետք ա ստանան ադրբեջանական անձնագրեր, բայց եկել են այստեղ լրիվ հակառակն են ասել, որ այսպես խոսում են խաղաղության դեմ, որ խոսում են մուրալու մասին խաղաղություն, փոխանակ բանակը զարգացնեն, փոխանակ զենք գնեն, փոխանակ այլ բաներ անեն, իրենք են հարստացել։ Ու ես ձեզ խնդրում եմ ձեր կյանքի ցանկացած մի էտապում, փուլում, երբ որ տեսնեք, որ պետական պաշտոնյան հղփանում է այնքան,
որ ոսկեզոծ պատերի մեջ ա սկսում ապրել, արեք այն ինչ որ պետք ա անեք։ Հայաստան պատգամավորական խմբակցության անունից